Դերասանուհի Հասմիկ Խոջյանը պատրաստվում է իր հարսանեկին։ Մինչ այդ տեղի է ունեցել նրա նախահարսանեկան խնջույքը։ Թերթկետեմ լայֆին մանրամասներ է հայտնի դարձել։ Հասմիկ նորվա համար ընտրել է կարմիր և սպիտակ գույնը, այն որպես ուղղություն պահելով թե զգեստի ընտրության, թե սրահի ձևավորման համար։ Հասմիկը հագել է կարմիր զգեստ և սպիտակ քող, հյուրերը սպիտակ զգեստով են և կարմիր քողով։ Տորթը և սպիտակի և կարմիրի համադրությունն է։ Ապագա հարսիկի հյուրերի թվում են եղել դերասանուհիներ Մանիկա Խաչատրյանը, Ժաննա Բուտուլյանը, Էմա Շաբոյանը։ Նշենք, որ Հասմիկն ու Սիրելին նշանվել են նախորդ տարվա մարտի 30-ին, Հասմիկի 26 ամյակի օրը։ Զույգը միասին է մոտ 3 տարի, դերասանուհին Սիրելի հետ լուսանկարներ չի հրապարակում, ասում է դա նրա որոշումն է, ինչին հարգանքով է մոտենում։